Արցախի նախագահը համակարգի պատասխանատուներին ներկայացրել է նոր գլխավոր դատախազին։ Արայիկ Հարությունյանը Մհեր Աղաջանյանի թեկնածությունը խորհրդարանին ներկայացնելիս առաջնորդվել է կադրերի հարցում իր որդեգրած սկզբունքներով։ Փորձում ենք երիտասարդ կադրերի վստահել, եթե տվյալ համակարգում կա, դա ամենակարևորն է լինում։ Եվ այս առումով պարոն Աղաջանյանի մոտ երիտասարդ, փորձառու և նաև ձեր պատրաստած համակարգի պատրաստած կադրն է, այդ առումով իսկում է համակարգը պիտի գոհ լինի։ Արթուր Մոսյանի հրաժարականից հետո գլխավոր դատախազի գործառույթները մոտ 1 տարի իրականացրել է նրա տեղակալ Արամայես Ավաքյանը։ Երկրի ղեկավարը նշել է, որ կադրային փոփոխությունը համակարգում կտրուկ փոփոխություններ չի ենթադրում, բայց բարեփոխումներ պետք են։ Իրականում ունենք կայացած կառույց։ Իհարկե բարեփոխումները միշտ պետք են, անհրաժեշտ։ Բարեփոխումները պետք են վերապատրաստում։ Նաև խնդիրներն են փոխվում, բայց այն, որ այստեղ արմատական փոփոխություններ անելու անհրաժեշտություն չկա, ընդամենը պետք է գույքագրել խնդիրները, բարձողումները, որը բնականին պիտի լինեն և միշտ լինելու են, և շարժվել առաջ։ Պաշտոնը ստանձնելու ժամանակ տված իր երթման հավատարիմ եմ ունալու և միասնական ժանքերով հասնելու ենք ներառված խնդիրների պաշտաճ իրագործման։ Հունիսի 9-ին հրավիրված ազգային ժողովի արտահերթ նստաշրջանում 30.3 ձայներով Ստեփանակերտի դատախազը հաստատվել է գլխավոր դատախազի պաշտոնում։ Նորայր Հովստեփյան, Հովիկ Առաքելյան, ժամը լրատվական։